Համբերատար ենք գլուխներս կախ, համբերատար ենք թակցի մեր վախը, կարանկան ենք եսօր թողում ենք վաղը, մեր հոգին թաղածա բայց էլ է սաղը, համբերությունը վտանգավոր բանա, ոնց որ հրաբուխի տակ շիկացած լավան, մի օր տրաքելու է էդ 20 բալա, էներգիան կա բայց էլ է ինքը պոտենցիալա. Եսի համայն մարդկության քարոզար շավնա, ազատությունը հոգում էր օգուտնա ու շահը, մինչև որ դու կնդե հավատում եք, որ փոխեք, մենք արդեն համախմբել ենք, որ հեղափոխենք. Եսի ռեալ պայքարը ոչ թե ինչով սեպտով էջ, խոսքին դերկուատ պայքար մինչը վերջը, էդի իրանց խաղնա կոչվում է շախմատ, իսկ մենք էդ վաղ խաղում ենք խաղ, կյանք, մահ. Էն իրականությունը, որ մենք գիտենք ճշմարիտա, էդի միատ մեծ մեխանիզմա տոտալիտա, բես փոքր սրսկում են լինել խելոգար, որ հետո անեն մատա, երբ որ դառնանք ոչ լար, բան, բանը խուսապել է ճանապարը անընարա, մենակով քանդել էդ մսաղացը, մինչև բացի իր աչքերը դիրանք բերանը կարեցին արդեն, բայց ներքին ձենը չեն կարակարել, լսի, լսի, ու լսի, ներքին ձենը լսի, ոնց է կորը մի մաքով հոգին, լսի, լսի, ականջներդ քեզ պետք են, ու լուրջը ականջներդ փակի ու գորա, ու գորա, տելևիզորից է բարձը, թող ծոկով որտը որնա, ու գորա, ու գորա, ու թող աշխարհը իմանա, թե իրական ազատությունը որնա. Համբերատար ենք տանում բեռը մեր, որ բեռնատար ենք դառը ձեր ձեռը, սպոպակտել ձեր ուղարկած տեր տերնը, տեր տերնը, տե հայրնը, տե մերնը, արդեն մեկը, ազատությունը մենակ վերտուալը, ազատանա, ով որ իմա օնլայնը, բայց էդի ճան, դամ, կարամ ես գրած գամ, որ նույն մարդը գլուխը կողի հողի տակ ոնց որ ջայլամը. Մենք ոնց որ ճանջը, ընգել ենք սարդոստայնը, կարող մենք թպրտանք, բայց որնա հաջորդ քայլը, սպասենք մինչև գա այդ սարդը, թե սպասենք որ գա ձեր փրկիչ սարդ մարդը, հա, դենում եք ոնց այդ ճարտար խոսում քաղ գործիչը, էդի էշերի համար ընենց գրավիչը, ինչքան էլ ինքը բիջա, մեկա կյանքում տենց էլ չիջոգի, ով է երկրագնդի իսկական կառավարիչը, սիստեմը ուժեղ է, սիստեմը մտածված է, գայթակ դիճա, պետք ընի բարի է, պետք ընի չարա, ուզում ես իրանց նմանել ես, որ փոխես աշխարը, քենեցիներ էր տենց մտածում, տեսար ինչ եղավ բա, սիստեմը ուժեղ ու դառ ունի, ոնց որ Մայք Տայսոնը, խորամանկ ու ճուկում, ոնց որ Կլեյ Կասյուսը, չեքվում են դաշը չեքվողները, իրա դեմը, ոնց որ ժողովրդի ձայն Հախվերդյան Ռուբենը, ֆինանսական էլիտան մեզ սարքելա զոմբի, ու մեկը չկա որ Ռոքֆելլերն է Սբուրգը բոմբի, բայց փորձելա պետ ոնց որ փորձում ա Մավրոզին, կարողա շարլատանա բայց էդ գաղափարը լավնա Ռոզի, մերոք Մաշտոցի բուրակում ասեցին ու արին էլ մնացած էդ քաղաքական ֆնտը Պլուշկեն կախչունի, ոնց որ Բրուսելցիք են թափ տալի կրթական համակարգը, թո իմանան ազատության վարձը ավելի թանգա, մեզ պեջի Եհովա, պեջի Իլյումինաց Սատանա, մենք յոլա կենթանք առանց դրա, մեզ բաբշե պեջ են ձեր կեղտոտ փողերը, վաղթը կգա, մենք կտպենք մերը, եկելա ապոկալիպսիսը ձեր համար աշխարի վերջ, իմ համար աշխարի սկիզբն ա, թերթում ենք էջը, հակառակին սիստեմի դեմ նոր անձի սիստեմն ա, ու այդ սիստեմը մերն է, լսի, լսի, ներքին ձնդ լսի, ոնց արգորը մի մաքո հոգին, լսի, լսի, ականջներդ կեզ պեջ են, ու լուջը ականջներդ պագի ու գորա, ու գորա, տելևիզրից է բարձը, թող կոկով որտը որնա, ու գորա, ու գորա, ու թող աշխարը իմանա, թե իրական ազատությունը որնա, լսի, ներքին ձնդ լսի, ոնց արգորը մի մաքո հոգին, լսի, լսի, ականջներդ կեզ պեջ են, ու լուջը ականջներդ պագի ու գորա, գորա, տելևիզրից է բարձը, թող կոկով որտը որնա, ու գորա, ու գորա, ու թող աշխարը իմանա, թե իրական ազատությունը որնա, որնա.